Ողջույն հարգարժան տիկնակիր, պարոնայք խոսանք մի շարք իրադարձությունների մասին ըստ էության։ Ապրիլի 24-ին, երբ ողջ հայությունը նշում էր հայոց ցեղասպանության անմեղ զոհերի հիշատակի օրը, դրա հետ կապված Մոսկվայում Ռուսաստանի հայերի միություն կոչվող կազմակերպությունը մի հավաք էր այսպես տեսագրել, որտեղ ուղակի կոչեր էին անում Հայաստանում իշխանություն փոխել, եւ դա անում էին Ռուսաստանում բնակվող հայերը, չակերտավոր հայ ժողովրդի բարեկամները, հայեր, ռուսներ, ուղիղ տեքստով։ Իսկ հայ ժողովրդի ավանդական բարեկամ զատուլինն էլ ասաց հետևյալը մեջբերում, որ այո, սա կարող է դիտարկվել որպես միջամտություն ներքին գործերին, բայց կան ավելի կարևոր գործեր, քան ներքին գործերն են։ Դա հայ եւ ռուս ժողովրդների պատիվն է, որը որպես հասկացություն մեզ միավորում է։ Դե ինչ, այս ամենը մենք հասկանում ենք, որ առանց Ռուսաստանի ղեկավարության, որում ամենաբարձր մակարդակի ղեկավարության, թույլտվությամբ, ավելին պատվերով լինել չէր կարող։ Ինչ խոսում էին այդ անձինք, որտեղ և որոնք, որ հավաքվել էին այդտեղ, դրանք եկեք համարենք, որ խոսում էր մեկ մարդ, և դրա անուն հայրանունն է Վլադիմիր Վլադիմիրովիչ։ Նա, ինչպես մենք մեր նախորդ թողարկումներում էինք նշում դրա մասին, հա, նա ունի տարբեր բերաններ տեղակայված տարբեր տեղերում, տարբեր մակարդակների ըստ հիերարխիայի, ըստ քաշային կատեգորիայի։ Այդտեղ այնպես չէ, որ շատ բարձր քաշային կատեգորիայի ներկայացուցիչներ էին, բայց բավականին ուշագրավ դեմքեր էին։ Դրանք ռուսական պրոպագանդայի հայկական ուղղության այսպես միջին օղակի հրամանատարություններ, Բաղդասարովներ, Միգրանյաններ, Զատուլիններ եւ այլն, եւ այդ ամենը Արա Աբրամյանի գլխավորած կազմակերպության հովանու ներքո, հենց այդ տարբերանշանի ներքո հավաքված։ Եվ միակ բանը, որ ասում էին, նախ մեզ հայրենիք սիրել էին սովորեցնում, հայրենիք, բայց ոչ պետություն, ոչ պետություն, որովհետև Հայաստանը որպես պետություն, դա ժամանակավոր կարճ թյուրիմացություն է այդ մարդկանց պատկերացման, պետությունը մեկը կարող է լինել այս տարածքներում, դա Ռուսաստանն է։ Եվ կան որոշ անհասկացողներ իրենց տրամաբանությամբ, որոնք դեմ են կանգնում այդ ամենին։ Եվ թիրախում Հայաստանի վարչապետներ, որը վարչապետ է, որովհետև Հայաստանի քաղաքացիների ընտրություններին մասնակցած մեծամասնության որոշումն էր, որ նա պետք է լինի վարչապետ։ Երբ կասկած առաջացավ, որ նա պետք է լինի վարչապետ, տեղի ունեցան ընտրություններ, նորից վերընտրություններ, արտահերթ ընտրություններ, եւ այդ ընտրությունները ունեցան հենց այն արդյունքը, որի շնորհիվ Փաշինյանը շարունակում է լինել վարչապետ։ Անկախ նրանից, ով քվեարկեց նրան կողմ, ով քվեարկեց նրան դեմ, ով չմասնակցեց, բայց բոլոր դեպքերում դա հայ ժողովրդի որոշումն է, որի հետ չի կարելի հաշվի չնստել, եթե այդ հաշվի նստողի պատկերացումներում
տարական այսպես նվազագույն մակարդակ կա ժողովրդավարության հետ կապված։ Սակայն այդ երկրում, որտեղ 5-րդ անգամ վերընտրվում է, իբր վերընտրվում է, բայց վերարտադրվում է մի անձ, որն էլ ի դեպ ներկայումս հետախուզման մեջ է որպես հանցագործ, որպես մանկագող, որպես մանկապիղծ, իսկ այդ ողջ խաժամուժը պրոպագանդիստական սպասարկում է այդ հանցագործին, և այդ պրոպագանդան աշխատում է տարբեր ուղություններով, այդ թվում նաև հայկական ուղղության վրա, որը ամենևին էլ այսպես ցածր կարևորության ուղղություն չէ, հաշվի առնելով Ռուսաստանի համար մեր տարածաշրջանի նոր դերը, հա, պատժամիջոցները շրջանցելու տրամաբանության մեջ, ապա այս ամենը կոչվում է միայն մեկ ձևով, որ մեզ ձեռնուց են հետված, որն է մեր անլիքն այստեղ։ Այո, մենք պետք է բարձրացնենք այդ ձեռնոցը, որը ոչ միայն նետել են մեզ, այլ խփել են մեր երեսին։ Եվ սա էլ արդեն ուղղակի այնպես չէ, որ նոր իմացանք դրա մասին, կամ այս հավաքով էր, որ այս ամենը ձևակերպվեց, այլ ուղղակի այս հավաքը մի վկայություն էր այն բանի, որ Հայաստանում նույնիսկ կասկածողներ էլ պետք է չմնան, թե ինչ է ուզում Ռուսաստանը մեզանից։ Ռուսաստանը մեզանից ուզում է լիկվիդացիա որպես պետություն, որ բոլորս դառնանք Արա Աբրամյան, բոլորս դառնանք Սիմոնյան Մարգո և իրենց պատկերացրած հայրենասիրությունը կամ պատրիոտիզմը, հա, ավելի ճիշտ, միայն կարող է լինել այդ ձևով, որովհետև դա է, որ ապահովելու է իրենց գերիշխանությունը մեր երկրի վրա։ Դա է, որ երկարաձգելու է այն վիճակը, երբ նրանք նստած են մեր գլխին և պետք է շարունակեն նստել մեր գլխին։ Եվ նրանց այսպես կոչված կորպորացիաներն են, որ պետք է շարունակեն պարազիտանալ մեր երկրի, ուրեմն հանքերի վրա, հա, տարբեր խոցելի ապրանքատեսակների կամ ոլորտների մոնոպոլիստ լինեն և քերեն միայն։ Ահա այն ամենը, ինչ պետք էր իմանալ և այն, ինչ դուք ամաչում էիք հարցնել, հա։ Եվ այս հավաքը ուղղակի, եթե կասկածողներ էլ կան Հայաստանում, որ լավ միթե այս աստիճանի, այդ կասկածողներին ուղղակի պատասխան եղավ, այո, հենց այդ աստիճանի, նույնիսկ ավելի վատ աստիճանի, քան դուք կարող էիք պատկերացնել։ Ի դեպ, այս դելիմիտացիայի և դեմարկացիայի մեկնարկի մասին, հա, տեսեք, իրավիճակը գետնի վրա երբ փոխվում է, այնպես չէ, որ դրանով իսկ դուրս են գալիս բոլոր ռիսկերը, ոչ, ռիսկերը մնում են, ավելին այդ փոփոխությունը ապրիորի իր հետ բերում է և չի կարող չբերել նոր ռիսկեր, որոնց չես օգացումը, կառավարումը, թե ինչպես պետք է լինի, դա դեռ ժամանակի ընթացքում պետք է հղկվի, սակայն միանշանակն այն է, որ այս որոշումը այնուամենայնիվ ճիշտ որոշում էր, որովհետև այս որոշմամբ մի քանի ամենա, այսպես ասենք, ցցուն ռիսկեր, այո, դուրս են գալիս մեջտեղից։ Հիմա մնացած ռիսկերի մասին։ Այս գործընթացը, որ ասացինք, իր հետ բերում է ռիսկեր, հաջողությամբ և մեր շահերից բխող ձևով ընթանալու համար անրաժեշտ են մի քանի զուգահեռ անելիքներ։ Դա իհարկե այդ անելիքները մի մեծ համախումբ է քայլերի, բայց բոլոր դրանք տեղավորվում են
երկու հունի մեջ, հա, հունը առաջին։ Դա այն է, թե որքան մենք հաջողությամբ կմեծացնենք դիստանցիան Ռուսաստանից։ Եվ հուն երկու, զուգահեռ հուն։ Որքան արագ եւ հաջողությամբ մենք ռազմավարական բովանդակություն կհաղորդենք Հայաստանի Հանրապետության եւ Եվրամիության, Հայաստանի Հանրապետության եւ Միացյալ Նահանգների, ինչպես նաեւ ասիական ժողովրդավարությունների հետ, եւ այդ պրոցեսները մենք կտանենք զուգահեռ։ Այս ամենի հետևանքը այն է, որ Ադրբեջանը, երբ որոշում ընդունի, որ կարող է իրեն թույլ տալ մեղմ ասած անբարեխիղճ մոտեցում սեփական պարտավորությունների եւ պարտականությունների նկատմամբ, զսպման մեխանիզմները սկսեն աշխատել։ Մենք տեսնում ենք այն տրամադրությունները, որոնք կան տարբեր մայրաքաղաքներում, դա, այսպես ասենք, պատժամիջոցների գործիքը գործարկելու տրամադրություններն են, որոնք պարտադիր չէ, որ գործարկվեն, բայց այդ մահակը Ալիևի գլխին պետք է միշտ մնա։ Հետևապես, նաև երրորդ անելիքը ի շարունակություն այս գործընթացի, դա այն է, որ այս դելիմիտացիայի և դեմարկացիայի գործընթացը ուղղակի կամ անուղղակի կերպով մտնի ինչ-որ միջազգային հովանու ներքո։ Բնականաբար միջազգային հովանի ասելով մենք Պակիստանը չի, որ հասկանում ենք և չպետք է հասկանանք։ Բնականաբար խոսքը գնում է արևմուտքի մասին, միջազգային կարգի պահապան երկրների շարքին պատկանող սուբյեկտներ պետք է ներգրաված լինեն այս պրոցեսում, որովհետև այո, դելիմիտացնելով եւ դեմարկացիա կատարելով հենց մեր սահմանը, Հայաստանն իր ներդրումն է բերում աշխարհակարգը պահպանելու, միջազգային կարգ ու կանոնը պահպանելու, ի տարբերություն Ռուսաստանի եւ Ադրբեջանի նման ռևիզիոնիստ երկրների, որից առաջինը ինքը Ռուսաստանը այսօր ամենակոպիտ ձևով խախտում է Ալմաթիի հռչակագրի բոլոր դրույթները, այդ թվում նաև ռազմական ուժ կիրառելով, իսկ Ադրբեջանը մինչև մարտ չէր ընդունում, հիմա էլ ընդունել է, կրկնում են, որպես ապրիլի 5-ի մեր այդ երրակողմ հանդիպման հետաձգված արդյունք ընդունել է 91 թվի սահմանի սկզբունքը, բայց մենք իհարկե չենք կարող վստահ լինել, որ Ադրբեջանը հավատարիմ կմնա իսկ այդ ստանձնած պարտավորությանը։ Ադրբեջանը հավատարիմ կմնա միայն այն դեպքում, երբ ուրիշ տարբերակ չունենա, քան մնալ հավատարիմ։ Իսկ այդ տարբերակ չունենալ ապահովելու գործը դրված է մեզ վրա։ Հայաստանն էլ այլ տարբերակ չունի, քան իր անվտանգության և զարգացման շահերը սպասարկելու համար ապահովի հենց այն պայմանները, որ Ադրբեջանին պահի, այսպես ասենք, պայմանականորեն բարեխղճության շրջանակներում։ Իհարկե այս թոհուբոհը կնստի և ժամանակն է, այո, և գործնական քայլերով մենք վերակառուցենք մեր անվտանգային քաղաքականությունը, հա, մեր արտաքին քաղաքականությունը, մեր արտաքին տնտեսական հարաբերությունները, որոնք կաղում են և հաստատ կոպիրկինների տարբեր նախարարություններում ընդունելով մենք դրան չենք հասնում։ Այո, և այդ մնում ենք սպասող այն վերջնական որոշմանը մեր
միջուկային էներգետիկայի ապագային շոշափող, ապագային վերաբերվող, ապագան շոշափող այդ որոշումը կապված մեր նոր ատոմակայանների այդ նոր հզորությունների ստեղծման հետ։ Այս ամենը ամենօրյա աշխատանք է պահանջում եւ պահանջելու, իսկ դրա արդյունքների համար մեզ այո անհրաժեշտ է ժողովրդաբարական կարգ, այդ կարգի պատշաճ պահպանություն, կայունություն եւ իհարկե առողջ քաղաքական պրոցես, ոչ թե այն հիստերիան, որը մենք տեսնում ենք Հայաստանում, այստեղ կամ այնտեղ, որտեղ նկարներ ստեղծելու համար տարբեր ցածր սոցիալական պատասխանատվությամբ խմբեր 2 րոպեով մի տեղ են փողոց փակում այն բանանի եւ սպիտակ փոշու արքայի կուսակցությունը հերակակարքով բացում, չգիտեմ, ինչ որ փողոցային խորիոգրաֆիա եւ են տարվել, հա, Ռուսաստանի դրոշով ցույցեր են անում։ Այս ամենը սեզոնային սրացումներ են եւ սեզոնն ավարտվելուց դրանք էլ կավարտվեն, ոնց որ սկսել եւ ավարտվել են այլ սեզոններին։ Իսկ հիմա ուղղակի աշխատելու ժամանակն է։ Սառնասրտություն, հիստերիայից դուրս եւ աշխատանք, աշխատանք, նորից աշխատանք։ Ուրիշ ռեցեպտ գոյություն չունի։ Այսօր այսքան, վարինը մեզ կհանդիպի։